Cel percepționat, în Boceamana Ciunin, Ilianțnin, Iegror Crohin, Vodogocui, Ierichet-Urian. Ierichet-Urian, Petros Urianin, Urian Parin. Et je vais spune Avazania, non? C'est quoi faire migrant. Avazania, nous, là, tu sais, nom de baptême. Avazania. Avazania. Avazakce. Avazania, non? Avazania, non? Vraiment, de faire migrant. Il y a pour das neku dareganel e portugiana, ne fare de merni. Ora încă Ronagan gânda, kici verciu de hosim mai, is gesacruția masin, bag aveți Ierichet Uriana, kici mă hai că raganuția mai aici una. Bag ne gaia ne, ispa mistic, la noastră truția. Mistic cam Ronagan. Mistic, aia asta vor parmăcen curțanțer. Առաջին անգամ Արշակ Չոբանյանը կխոսի միստիկականության բանաստեղծության։ Միստիկականություն ուրեմն լա միստիկ։ Ուրեմն դրանք կոչված միստիկական իբրացականներ։ Եվ այս երևույթը, միստիկ երևույթը, միստիկ բանաստեղծության երևույթը հայտնվի 1890 շրջանում Շնորհիվ Արշակ Չոբանյանին, որ այդ տվյալին Փարիզը նոր է ստեղծել, եւ պոլիս հրադարագել Ծաղիկը այն թերթն է, շապատաթերթն է, որում մեջ Չոբանյան կգրե քրագանության մասին եւ այնտեղը սակայն Եսայանը առաջին անգամ սկսած է իր արձակ բանաստեղծությունները գրել, չէ, եւ Արքիշեր, Գույրի հիշատակը եւ այլն։ Ուրեմն Եսայան, ուրեմն Չոբանյան այս ծաղիկի մեջ հրադարակ է առաջին անգամ լալով ուրեմն միստիկականությունը քրագանության մեջ աննով հոդվածն է, եւ այդ հոդվածը կարևոր է, քանի որ այնտեղ դեռևս առաջին անգամ լալով միստիկը կհայտնվի իբր քրագան երևույթ։ Եվ պետք է ասել, անշուշտ Չոբանյան իր հոդվածի մեջ նկատի ունի որ ֆրանսական կամ եվրոպայական քրագանության մեջ արդեն դա, օրինակ ինքը կհիշադակե իր հոդվածի մեջ Վիսվանզին Վեբերը կամ ախոբուղ անունով Վիսմանզը և հետո ինքը կամաց Վիսմանզը սկսավ դեպի կաթոլիկ գրոնքը երրորդ վեպի մեջ կամ երկրորդ վեպի մեջ։ Հետո գա անշուշտ Վերլենին սաժեց բանաստեղծություններում, որում մասին Չոբանյանը գսել ու Վերլեն դվավ իր իմաստության հետ, իմաստություն սաժեց։ Հայերեն սաժեց կիրքին անունը հայերենով, ուրեմն իմաստություն, ուրեմն ու Վերլեն դվավ իր իմաստության մեջ ֆրանսական լեզվին, ուրեմն դվավ ֆրանսական լեզվին իր միակ միստիկական կերպվածը։ Բայց այս տարաբերչիկ միստիկականությունը, տարաբերչի գսել է Ֆայդոսյեկլ, տարաբերչիկ, այս տարաբերչիկ միստիկականությունը անբնական բան ունի եւ արդյունք է résultat d'une
anhun ծանթույթիմը, դնոնվի ընֆին, հոգին, ուրեմն անհուն ծանթույթիմը հոգին, որ կյանքի մեջ չգշտացած, ուրիշ կյանքի պաղծանքներ ունենա, ուրեմն, սերգուզե, որ հոգին է, որ կյանքի չգշտացած կյանք է, և ուրեմն ուրիշ աշխարհի պաղծանք, ասել է ինչ պաղծանք, ծանքություն, ուրեմն հայերեն պաղծանքը մեկ բան հստակ է, հայերենի մեջ պաղծանքը որ երբեք սանսուել կամ չու, միշտ ծանքությունը սանսուել կողմ ունի, ուրեմն պետք չէ շփոթել, քանի մը բարեր դառած, որոնք երբեմն բանգերով գործածվին, ուրեմն պաղծանք, որը փոփորում փայն է պաղծալը իր փայն է, միշտ ծանգալը ուզելն է, բայց բանով, սիրային բանով, երանքով։ Եվ ներողություն, եւ Freudi désir ինչպես կսենք հայերենով Freudi մեջ է որ désir ցանկություն բարը արդեն ինքը շինված բան ունի, քանի որ ցգա արչև եւ անգ Ç ուրեմն այսպես ցանկ բարը հայերենի մեջ կնշանակի շատ բաներ Ցանկը կնշանակի նախ լիստը, բայց ասիկա դետիվեին մատնում է։ Կա նաև օրինակ բանը, բարտեսին բաները, ցանկապատը, ցանկապատ, երբեմն ժողովրդի մեջ կսի ցանկ, ցանկապատ, ուրեմն ցանկը այսպես բամբան է, բերեն բարիչնո, կամ բարեն վետ, կեցող պատնեշի պես, ուրեմն, բայց Armada ինքը ց և անգ, այսինքն մինչև անգը գիտեք, չէ, իննավ, իջնել, անգադին, և ուրեմն հարը ծանկությունը կնշանակի տեսիր, ընդարապես, և անշուշտ սիրային, բայց երբ որ ուսեմ գնամ ասել, ես շատ ցանկություն ունիմ Ավստրալիա ճամփորդելու գնամ ասել, բանը չի գայտել, հա, բայց շատ զորավոր երբով ուզել եմ, միշտ փախծանքը քիչ ավելի դերացական կողմ ունի եւ քիչ ռեշերշել իբր բար, ավելի բանաստեղծության կամ քրագանության մեջ կգործածվի, որտեղ պետք չէ մոռանալ, որ երբեմն բառերը կոնտեքստներու մեջ կգործածվին, քան անօգնետուց, այնպես որ եթե Հայաստան երթանք ես փախծանք ունիմ 1 կիլո չիրկներ, մերը չհասկնամ։ Այդ չիրը կարելի է շատ, այսինքն ուրիշ տեսակ սիրեք այնտեղ գերտակ վաճառակը ծախող հիմքով առանց բարիլիս առանց բարիգեսոր կամ բանասելու առնել և ասել որ ուզում ուզել ուրեմն Չոբանյան այս միստիկ շարժումը քրագանության մեջ կբացատրե իբր կյանքեն չգշտացած մարդիկ, որոնք հերավոր աշխարհներ գերազեն և ինքը կուդա ռեֆերանսմը բոդլերին, որը առաջին անգամ լալով լեվտերդումարի մեջ կրած է այսպես քիչ էկզոտիկ աշխարհի լապա, գիտեք, հոն, հերուն և այլն, երթալու ցանկությունը Նույնպես կա մալարմեինքով այդ ցանկությունը, la chair est triste hélas, la chair est triste hélas, et j'ai lu tous les livres, երբ որ երկա այդ բանաստեղծության մեջ, լավա աստեղեն հերու երթալու, թեպի կաբույդը երթալու, երազը կամ ցանկությունը կա։ Ուրեմն հետաքրքրական է այն է, որ Չոբանյան
Այդ միստիկականությունը կդանի շատ հին շրջաններ, մինչև բանի Եգիպտոսի, գիտեք, Եգիպտոսի մեծ ճգնավորներ կային ժամանակին, երկրորդ, երրորդ դարում, les techniques d'Égypte, եւ մինչև այնտեղ լա, մինչև Թեբայիդ, այդ միստիկները, որոնք կսեր, որոնք ինքնագամ, որոնք կցկտեին ինքնագամ մահ, ինչս էլ է, la mort volontaire, բայց adică ոչ թե անպասպանություն կորցնելով, ինքնագամ, սորվետեք, ինքնագամ, իր գամքով ուզված, գամեցված, վերբը գամենալն է, նայեցեք, ավասիկ բուլուաղ, գամենալը բուլուաղն է հիմա։ Ուրեմն, ինքնագամ մահը, միստիկներու կով, այս ճգնավորներու կով ինքնագամ մահը Abashkharalov là, չէ, abashkharelov, abashkharel ինչ է? Se convertir. Եվ բան կյանքը, խիստ կյանքը, ուտելքի, ունի եւ այլն։ Ասետիզմ, ասետի կյանքը, ուրեմն որոնք նվադակը հասնիլ է տեսակմը եսի մահվան, la mort d'une race tellement մեծարենցիկով գա այդ ցանկությունը ես չլալու եւ միստիկներու կով եվրոպական միստիկներու կով գա այս ինքնի եսեն անտին երթալու փորձը եւ անշուշտ խառնվելու աստուծո կամ միանալու աստուծո եւ այս քրոներում կամ այս ճգնավորներու մոտ ասետներուն կով գա աղոթքը իբր խոսակցություն աստուծո հետ խոսք անտ աստուծո կսե նարեգացին կով գա խոսք avec խոսք parole ant աստուծո սերը avec քիչ մկրապարծը գիտությունը պետք է մեջտեղ անա որովհետև կրապարքիտնալ շատ կարևոր է այս բաները հասկանալու համար թե չէ որ կրապարք բոլոր գիտողներ անպայման կհասկանան բայց ասեմ որ լավ է որ այդ քանի որ կրետե բոլոր դիգիտալկեցին կովկացած եք ուրեմն ավելի լավ է որ խոսքն աստուծո բանավանդ նարեգացին բոլոր աղոթքները կսկսին այդպես discours parole avec Dieu որը ասել չէ որը դիալոգ մնե եւ այդ դիալոգը մեջ ասել չէ որ աստված կխոսի բայց խոսողը ինք մեջեն կստանա կլսե ատորա մանե որ դիալոգ կա եւ խոսքը միշտ կխոսվի երկրորդ տեմպով ուրեմն Ճովանյան միջև այս հերավոր միստիկները երթա քրողները որոնց մոտ փարը խորուրդ է հայերենով հին մեր քրագանության մեջ խորուրդ փարը կկործածեն եւ որտեղ միստերիոն ունարան փարն է եւ մանավանդ միստերիոնը մութ դժվարն բռնելի մանավանդ մարդուն ըմբռնողութենեն անտին ըմբռնողություն ինչս է entendement անցյալ անգամ դվին ըսկացողություն հիմա ըմբռնողություն պետք է պարնեք որ ասոց բոլոր հայերենները կա ուրեմն ըսկացողություն ըմբռնողություն եւ ուրեմն ամբողջիկը ըմբռնողութենեն անտին գտնվող բաներ կան մարդուն համար եւ այդ ադոր է որ կցկտին այս հայերեն բարը խորուրդին ետևեն կացողներ այս մարդիկը քանի որ միստերը ասի միստերիոնը մութ խորտավոր ոմը
Եվ անոր հետամուտները ուրեմն մասնավոր պարմը չեն կործած ձեր հայերու մոտ ատոր համար 19-րդ, 20-րդ դարումը սկսան կործած ձեր խորհրդածելը օրինակ կործածեն խորհրդածել մեդիտե իմաստով մեդիտե իմաստով եւ ուրեմն այդ բանին վրայով կա խորհրդասկաց Գարտեմ քրիչս այդպես կորսուցուց իր ները խորհրդասկաց ոչ թե սկաց խորհուրդ սկաց ձ որը սկալուն հետ գամ չունի ուրիշ պայման է որը գերտա ներքին սկացողությամբ որը սկայական չէ կասկրանք այսինքն ինիսիացիոնի բեսպան ինիսիացիոնի օրինակ խորհրդասկացը ան է որ որոշ ներքին ինիսիացիոնով մը կհասնի խորհրդին հիմա փորձեմ գտնել ավելի քրող կրճում ուրեմն խորհրդասկաց ավելի քիչ կործածվող պարմն է անցում երբեմն նույնիսկ մարդիկ սխալմամբ ախորտասկաց կկրեն չեն գիտեր այդ դարբերությունը ուրեմն Շոբանյան գտվել նույնիսկ արևմտյան բոլոր միստիկները ըսպանացիները ինչպես որ բանը Լուիս դե Լեոն, Ինյակ դե Լոյոլա, Thérèse d'Avila, հետո Jean de la Croix, գտվել նաև բելգիկացի միստիկներ, հետո գտվել ուդանները, ժամանելի Thomas d'Aquin et Grand Albert Philosophe են ասում, ուրեմն ապա բոլորը գտնե այդ շարժումին մեջ, միջնատարյան մտածողներու խումբեր են ասում, որոնք նույնիսկ Dantaigne գտնե այստեղ դեղավորե այս ցանկի մեջ, ուրեմն և անշուշտ այս հոտվածին և վերջավորության կովը պիտի տնե ինչ-որ ինքը գսեր ծաղիկներ միստիկական գրականութենեն այսինքն ֆլորիլեժ ծաղիկներ միստիկական գրականության և հոնդեղա պիտի գտնենք ով Գրիգոր Նարեգանցի առաջին անգամ լալով հայ մադերակության գրականության մեջ Գրիգոր Նարեգանցին կմտնե առաջին գրականության մեջ որտեղ մինչև այդ շարագան հիմներու գրականություն եւ այն ասոնք փարասեցություն չեն ասոնք կրոնական կրողներ են երբ որ գսենք Գրիգոր Նարեգանցի փարաստեղծ այն ադեն որոչապով պրոֆան բամը գստանա այսինքն աշխարհիկ քույն մը գստանա նույնիսկ եթե ամիջապես կաբեցնեն կրոնական ուրեմն այս շարքի մեջ Նարեգանցին գտանա փանաստեղծ եւ երկրորդ միստիկ Պամը որ Նարեգանցի կոպ ինչպես կսեն պետք է փաստել ուրեմն ինչ որ իմ նպատակը սանշուրտ պամն է Չովարյան այս բանը հետաքրքրական է միստիկականությունը իր մեջ ունի դարմ էլեմент դար երկուրով զորացնող ու մեծնող իր մղումովը մարդը իր յանքին դերը և գիրքերուն իշխանը անելու միստիկականը կմղե որ մարդը լա դերը իր գիրքերուն և դիրաբեդե այդ գիրքերուն և ուրեմն իր յանքին դերը լա
Ուրեմն, սակայն, նախկին ծևովը ըմբռնված, mais entendu dans le sens ancien, ուրեմն, մահվան դարմն է, c'est un élément mortel, de mort, morbide, չնչումը մարդկային գործունեության, չնչումը l'effacement de l'activité humaine. Կասումը կյանքին, l'arrêt de la vie. Գիտեք ինչ է Ջովանյան ասիկ սերուցել չէ որ ասանք, որտեղ միստիկներուն համար իսկական կյանքը նույնն է, ոչ թե այս մեկը։ Բայց Ջովանյան գսե որ ուրեմն միստիկականությունը պետք է փոխվի։ Ու լա մեր մեջ ցկտումը դեպի լավակույնը։ Միստիկ doit être ուրեմն պետք է ցկտում notre tactile, tendre. Penchant. Notre penchant. Mais tactile, t'es la vacune vers le meilleur. Chauvanien est pour l'espèce que c'est notre tendance vers le meilleur. Parce qu'il faut l'espèce que c'est mystique et déterminant, moral par main. Moral déterminant. Niște mystică la vie e cheși dar perutionnel en tine. Comme être un tir que tenait. Et de voir par Giovanni de Gardem à terre, une espèce de question, et vu me croiser. C'est rare le gars. Hostile. Vorbesc mystikin de tebi la vacune în septumă. Gam ai la vacune a spației. Այդ բարակային ուրեմն ինք աստուծողը մոտենա մորալ եւ էթիկ կողմը եւ որը միստիկներուն չէ բայց ճիշտ է որ միստիկներուն մոտ գա գսեն աստված լավն է քերեցիկն է եւ այլն այս ածականները դրվին անշուշտ ուրեմն Ջովանյան բարախախն է ասա որ աբաշխարանքին après la cesse պետք է հաջորդե աշխատությունը փառախաղը այստեղ աբաշխարանք ցել է la vie d'ascète պետք է ցանի աշխատությունը ուրեմն աշխատիլ եւ աբաշխարանք իրար հետ կապ չունի որտեղ մենք ունենք աշխարհել փայտման որը faire de l'ascétisme c'est որը աշխատելուն է որը մենք կապ չունի կարող դարբեր պայման է ուրեմն աբաշխարին ին պետք է հաջորդե աշխատությունը եւ ուսահատ ողբերնդեղ à la place des lamentations désespérées հավատքը աբակային վրա la foi en le futur մարդկության անկման չլադող քարապարինդեղ à la place de la pensée de la chute de l'humanité. C'est une pensée qui, je l'adore, այսինքն որ ինչպես կսեմ tension, tendance քայքայող adore պետք է գսեմ տնենք համոզումը la conviction մարդկային մտքին de la pensée humaine թեպի տեսլագանը թեպի vers le visionnaire. Եվ ուրեմն vers թեպի բարձրացումը, մարդուն բարձրացումը. Եվ ուրեմն գսե աստուծոմը հղացումին դեր à la place de la conception de Dieu, պագուցիչ աստուծոմը Աստված բագուցիչ տեսան անցել անգամ մեր դահենցիկով, չէ, բագուցումը օքեք հովսիսը ծրահա, ասպարերը, գետրոնական պաներում, stupeur sacré. À la place d'un Dieu qui éveille en vous la stupeur sacrée, ուրեմն հղացումը la conception d'une bonté et d'une beauté infinie. Qui est l'âme de l'univers. C'est Ratsuma Amun Parutian ou Keretsutian, Vor Diezerki Okine.
գեղեցկությունը եւ փառությունը։ Գտեսնեք, որ նորեն մենք անցանք էթիկ մարգարտային, որը ինչպես ասի միստիկի հիմնական ուղղությունը չէ կոլ։ Ուրեմն, ասիկ ասելու համար որ Ճոանյան 1855-ին այս խոսանքի մասին խոսի։ Եվ մենք գիտենք, որ ամբողջ 19-րդ դարում 95 ծաղիկ 1855 Երբ որ ինքը դառնա ծաղիկի խմբակիրը եւ հետո ամիջապես պիտի սկսին Ծերպագաբոլիսի ծերպագազությունները շուչան պանաներոտուն Չոլաբյան պիտի պախին Պոլիսեն ինչպես որ Եսայան պիտի պախի եւ անշուշտ քրական կյանք ամբողջովին պիտի կայքայվի բայց ծաղիկը շատ հետաքրքրական էր այս առաջին իր թիվերուն մեջ առաջին դարին կոնի որովհետեւ հետաքրքրական այն է որ 19-րդ դարում մենք ունենք բավական թիվով կրոնական բանաստեղծներ ամենը առաջինը որ դուք պետք է գիտնաք Բգրտիչ Խորիմյան գիտեք Խորիմյանը ինքը գտող գործեր բայց գրած է բանաստեղծություններ Բգրտիչ Խորիմյանը ունի բանաստեղծության հադորմը որ գոչվի երկու հադոր քանի մա դեկատ չէ որ գոչվի հրաբիրակ Արարատյան հրաբիրակ ասել է invitation հրաբիրակ Արարատյան այսին հրաբեր թեպի Արարատ որ գրած է դեպի 1850-ին 50-52-ին միտքս չէ ճիշտ տվականը բոլիս եւ հետո անշուշտ իբր հայ միտիկ կամ կրոնական բանաստեղծներ գար հայ Ռևոն Պալիշյանը մխիթարյան հայրերը Ռևոն Պալիշյանը որ շատ երբեմն անցյալ տարում հանջար նկատեին հիմա մենք չկարշանում Ալիշան հա ուրեմն Ռևոն Պալիշյան ուրեմն Ալիշանը հետո կար նորեն մխիթարյան բանի անցած բանաստեղծ եպիսկոպոսը որ կոչվեց Խորեն Նարբեյ Խորեն Նարբեյ որ գրած է բավական թիվով բանաստեղծության հադորներ եւ գրած է նույնիսկ տավերը խաղմը որ կոչվի Ալաֆրանդա Գադա երկություն երկար ադիկը խաղային դագադին բայց շատ բացարիք տամր չէ ուրեմն գար Նարբեյը հետո գար անշուշտ անվորսասունցի տավիթը գդավ Սրվանցը դյանց վարտապետը չէ Եթե ով անուն ինքը Սրվանցը դյանցին Կարեկին վարտապետ Սրվանցը դյանց Անա բանաստեղծություններ գրած է ասել ուրիշներ աղգան որ չես չեմ տպեր այդտեղ որոնք գրոնական նյութերով բանաստեղծություններ գրած են եւ անշուշտ երբեմն կրոնականը եւ ասկայինը միացած է հաճախ դվադային ասկայինի օրինակ հայ սուրբերը կամ Գրիգոր Լուսավորիչին նվիրված սուրբերուն նվիրված մանավանդ Վարդան Մամիկոնյանին եւ այդ իր ընկերներուն նվիրված շատ բանաստեղծություններ գրված են, տադերախաղ գրված է։ Ուրեմն ազգային եւ կրոնական միացյալ։ Ուրեմն այս թեման, այս կրոնական ձգտումը տեսնենք նաեւ հայտնվի այսպես
Եղիշե Թուրյանի կորձին մեջ։ Եղիշե Թուրյանը ուրեմն Պետրոսին եղբայրն էր, ինչպես ասի, անգե 12 տարեկան բզդիկ Միհրան ծնած էր 1865 Սկուդար։ Եվ 19 տարեկանին վարտավետ բանգլա ուրեմն գմտնե եկեղեցական դառնա վարտավետ եւ ապեղա եւ այլն ապեղա դու վարտավետ ուրեմն ադենմա բոլիս ինք դպրոցներու մեջ վարժապետություն գտե այսինքն տասը ուսուցիչ չէ մինչև 1889 երբ որ վերջապես Բոլսո պատրիարքարանը գահաճողի արմաշի մեջ վանք հիմնել արմաշի վանքը արմաշը որը Բոլսեն շատ հեռու չէր քյուղմն էր հիմա գատեմ շենքը մնացել է կայված է չմքի արմաշի վանք Եվ արմաշի վանքը նպատակն էր եկեղեցականներ պատրաստել։ Հետևաբար ուրեմն ուրեմն հիմնողը Մահակյա Օրմանյանն էր, Օրմանյան Սրբազանը, որը ինք կաթողիկ էր սկիզբը, հետո անցավ լուսավորչականներուն մոտ, եւ ուրեմն անիգա Կարծեմ քիչ-մը կաթողիկե մտայնությամբ սկսավ մտածել, որ հայ եկեղեցին պետք ուներ քադրերու պատրաստության դերմը, վանքը, քանի որ բոլիս չկարադիա, վանքերու հերագոր հայ քյուրերու վանքերու մեջ, կաբարներու վանքերու մեջ երբեմն վարտաբետները գրոնականներ վարտաբետ կլային, բայց մաստավոր պատրաստություն չունեին Ուրեմն Օրմանյան կմտածե, որ արմաշի մեջ պետք է գրոնականներու պատրաստության, լուրջ պատրաստության վանք դպրոց եկեղեցեք։ Եվ այդ ձևով է, որ պոլիսեն տղակ կերտան գհրգվին արմաշի մեջ տպրևանքի մեջ, դու անդեղեն ավանապար անոնց մեդիկանին, որբեսի տարնան բանայան Եվ ով գա այդ երեխտողոց մենագին մեջ, Հագո Պոշագան, որուն ուսուցիչի գլա Եղիշե Թուրյանը, այսպես 1898-1900 շուտի և Պոշագան երգար չի մնարան դեն, բայց Պոշագանը մի շատ հարկանքով իրի խոսի Եղիշե Թուրյանի մասին, նույնիսկ Երկար հոտված մգրկրե Եղիշե Թուրյանի առաջին կիրքի մասին, բիրի խոսին գայ։ Ուրեմն Եղիշե Թուրյան գմնա արմաշ մինչև 1904 տարի։ Եվ 14 տարի արմաշի վանահայրը գլա։ Արմաշի վանքին վանահայրը գլա, վանահայր սուպերիոր։ Եվ անշուշտ կրոյաններուն կյանքի մաս կգասում է դեղ պոխել, 1904-ին մինչև 1910-ը կտարնա Իզմիրի կամ Զմիրյանի, Իզմիրի առաջնորդ։ Եվ Այս Իզմիր եղած ժամանակ է, որ գրադարակ է իր առաջին պարասագության կիրքը, այս է, որ կգոչվի հովվական սրինք, հովվական սրինք, ինչ ասել է, հովվական ասել է, պաստորան,
բերժե, հովիվ բերժե, հովվագան սրին, դեսնեք, պտվիկ, հադոր մնե, 90 հայրուր է չազի, սրին, ֆլութ, Ou flûte pastorale. սրինք, ուրան հովվագան սրինք, հազային այդքինին, և պետք է ասեմ, որ գիրքը շատ լավ կընդունվի ընդհանրապես։ Վերադառնամ քիչ վերջ։ 1910-11 կդառնա Պոլիսի պատրիարք։ Բայց երկար ժամանակ պիտի չմնա պատրիարք, որովհետև շատ հարցեր ունին պատրիարքարանի շուրջ եղող ժողովներուն հետ։ Եվ ուրեմն, այսինքն որովհետև այդ ժամանակ պատրիարքարանը, քանի որ ուներ երկու բաժե, ինչպես որ ասեն, երկու ժողով, կրոնական ժողովը եւ գալ աշխարհական ժողովը, աշխարհականներում այդ խնդիրներն ունեցած է եւ շատ արագ կհերանա եւ հրաշալական ուտա։ Ինք փախտը ունի գոլիսը լալով չցերպակալվելու եւ ամբողջ պատերազմին ընթացքին բոլիս դպրոցներու մեջ ուսուցիչ կլա ու դա հայ հին քրագանություն, փիլիսոփայություն եւ օդար լեզուներ, ինքը լավ ֆրանսեր է կեր։ Երբ որ Թուրքիան ուրեմն Օսմանյան կայսրությունը կկայքայվի, 1921-ին ինք ճամփորդե Երուսաղեմ իբր ուխտավոր առաջին անգամ ոլալով կետա Երուսաղեմ եւ ապրիլին 21 ապրիլին Երուսաղեմի վանքի քրեական վարդապետները զինք կնդրեն անդամ իրենց ուխտին ուխտ ըսել է հայերենով կոնգրեգասիոն ուխտ վրոսել է նաեւ այդ ուխտ հետո անշուշտ ամիջապես նույն դարին զինք կնդրեն Պատրիարք Երուսաղեմի 1921 սեպտեմբերին եւ այս աթորին դրա կմնա մինչև 1930 ապրիլ 27 երբ որ կմեռնի ուրեմն կմեռնի 70 տարեկանի եւ թափված է Երուսաղեմի հայոց վանքի քերեզմանատանը ուրեմն ուրեմն ինչ որ կարևոր է Եղիշե Թուրքյանը կրած է այդ բանասարության հատորը հետո 20-ական թվականներում հրատարակեց Սրբազան քնար, որ բոլոր բանասարություններում մեկ հատորում է ինչը սեր է Սրբազան քնար Որով ոշոր հազոր մնե պետք է ցել ու հավաքված են իր բոլոր բանասերությունները բայց Եղիշե Թուրքյանը նա երբ բանասեր էր ֆիլոլոգ եւ ուրեմն բավական աշխատություններ ունի իր գործերը 4-5 հատորով եթե չեմ սխալվի հրատարակված են հատոր մգա հային քրագանության մասին որոնք հավանաբար էին բայց ինք ծանոթ է բոլիս արդեն ծանոթ էր իր դոնական օրերուն ջարերով ամբողջ բոլիսը կերտար իր ջարերը մտքնելու որտեղ ուներ շատ մեծ քարիզմատիկ ներկայություն
Եվ այս մեկ տոներու արիտով ինքը կխոսեր հետաքրական է Սիբիլ դին ասադուրը իշար բաներ գտնում է Թուրյանի մասին Եղիշե Թուրյանի մասին եւ գսե որ ես դժբախտաբար երբեք այդ կչունեցա մտի գնելու որովհետեւ ամեն անգամ որ պոլիս կար ես պոլիս չէի որ ես պոլիս էի ինքը այնտեղ չէ բայց գխոսի այն համայնքին մասին որ ստեղծած է Եղիշե Թուրյանը մանավանդ հանդիպած է իրարու 20-ական թվականին 1919-20 ուր մասին անշուշտ շատ քրված է քիրքեր կան նույնիսկ այդ մասին ադգաբի նեգատիվ չափնեմ առաջինը որ շատ թրագան խոսած է Միսակ Մեծարենցն է Միսակ Մեծարենցը գիտեք 1908-ին մեռա ինչպես կրնակրել քիրքի մասին, որ ինչպես ազայնային ինչպես կրնա, բարձապես, որովհետև Թուրյան սրբազանը այն բանաստեղծություններ գրադարագեր մանուրի մեջ և ինքը մեծարենց այդ բանաստեղծություններու հիման վրա գրած է հոդվածման, որ գոչվի Թուրյան Եղիշե Թուրյան անունով։ Այդ հոդվածը բան չէ, երկար հոդվածը չէ պետք է ասել, բայց հոլդերը քնահատ է այդ Թուրյանի բանաստեղծություն եւ մանավանդ մոդեցն է եղբորը այսինքն Պետրոսին։ Եսե որ Եղիշե Թուրյանի մեջ կա Պետրոսին, ինչպես կուտի իսեն, Պետրոսեն լամբա, խորի մորացյա քիչ որ օրինական մնեն, ընդարեգան կասկար փոխանցվի, բայց քանի որ երկու եղբայր բանաստեղծ են, բայց խորքի մեջ Եղիշե Թուրյանը շատ տարբեր բանաստեղծ է, իր եղբորն են, Ուրեմն ամեն բարեկային Միսակ Մեծարենց կսիր է երկուքը իրագու մոդեցնել, ինչպես ասի քիչմա դարօրինակ է, բայց երկրորդ հոդվածը գրած է Իրանք Չրակյանը անալ հոդված ունի, որ գոչվի ուրեմն Եղիշե Թուրյան Հոդվածը գրված է 1909-ին քիրքին հրադարագության արիտով և հոնավ կտեսնենք շատ մեծ խանդավառություն թեև ինդրան որոշ ճիդողություններ գներ և շատ ճիշտ են պետք է ասել հիմա մենք երբ որ կգարտանք Թուրյանի բանաստեղծությունը երբեմն գներվինք որովհետև երբեմն երբ որ երկու պար աղթիկը կվահանչեն, առաջինին աղթիկը տրացել է, երկրորդին չի տներ, որովհետև երկրորդին ծելարիմը, կասկնան, ուրեմն, փոխանագծելու շեշտը, գտնե շեշտ, և մի տեսնենք, որ ասա պաներ են, որոնք մեր ագանչին դարօրինակ կտվին, բայց 19-րդ դարուն ասոնք արդոնված էին բանաստեղծության Շատ ինչու, որովհետև հայ բանաստեղծությունը այդ ժամանակ սարսափե և ծայնը նախ երկարադեր արգիլված էր տողենի մեջ ուրեմն ընբետ չէ լար ուրեմն անոր դեղ նգտնեին նա մենք պիտեսնենք Թուրյանի բանաստեղծության մեջ այդ բաները և դեղ նեերը ինչ-որ մեր ագանչին բոլորին անհանդուրժելի է և հետո դողին վերջը ըտը արգիլված է, ավելի ճիշտ խոյբե, ինչ-որ կսան, արգիլված ուրեմն, որպեսզի նա գարենա կործածել դարձվածքը կհաներ որոշիչ հոթը ասանք ինչպես կսեն բաներ են, որոնք ինդրան կնշչե և շատ ճիշտ կերպով, որոնք կենտատրեն քիչմա
կրողմը, որ հիմնվով կկրել։ Միշտեր արդեն 1900-ին հայ արևմտահայ բանասարությունը այդ բաներն անցած էր։ Բայց կտեսնենք, որ միշտ դեպար չէ գլա քրագանության պատմության մեջ։ Սեր չէ, որ մեկ անգամ ամեն բան կփոխվի։ Նույնիսկ մեդարենցի մոտ կա ասանք բաներ, մեկ երկու դեղ, երբ որ հանքի համար խոթը չէ տրված։ Ուրեմն, հովական սրինքը ըսի, որ տպված է 1909-ին, հետաքրքրական պիտի լա, որ ինչ կմտածեք, ուրեմն այս գիրքը ասենք ունի 34 կերտված, 34 բան։ Հովնական սրինք։ 34։ Հա, մորցա ասելու օշագանն ունի հոտվածման։ Այնատե Քյուսեջյան վստորակրեր։ Ուրեմն, մեծարենց ինդրա օշագան, երեք ժամանակին ծանոք կրողներ, մանավանդ օշագանեն գսպացվեր, որ ինչպես գործեն, հարթենք մկրեր։ Հարթենք, այսինքն, افلاطیه شب دورավոր անշուշտ հիմա պամագա որ նախ իր ուսուցիչի եղած է արմաշ ինչ որ քիչ մատ դժվարգացություն ունի դա բայց դիգա օշագանի համար զավթերի պամը պետք է լինի ասենք սկացումը այլ տարածության հադորը կդպավորե եւ երկար հոդված ունի այս որ վերստին դպված է հովական ծրինքի մասին և շարքը օշական հրադետ մեր բանաստեղծները ընդհանուր անունին դակ այս դպված է, եթե չեմ սխալիր 1911-ին 11 ուրեմն Եղիշել Եպիսկոպոս Տուրյան ուրեմն գսե որ ուրեմն երկար տարիներ Եղիշել Եպիսկոպոս Տուրյան տապարած է, տապարին իլա ըստորել ռյա մտություններու մեջ դադե obscurité souterraine, որոնք կգոչվի կիսապել, բանասիրություն, ֆիլոլոգի, պատմություն, իմաստասիրություն, ֆիլոսոփի, հնագիտություն, արխեոլոգի եւ այլն։ Ուղևորը եղած է ան, il a été un voyageur, ուղևոր։ Անցնի, բայց ասիկա այդպես սկսելով համտերց գսել ու օրակ գսել որոնք են լապանացությունները կանի մադրբերուց է հետո հովվական ֆրինքը անագնգալն ու միանգամայն լուրջ հայտնությունը եղավ մեծի vraiment c'est une surprise et une sérieuse révélation pour nous Կրոնական բանաստեղծություններ դարդամ անունին դակ, որտեղ քիրքը այո, քիրքին դագը, հովական ծրին, դագը կրված է կրոնական բանաստեղծություններ։ Դարդամ ասել ուզե ֆլու, այսինքն դարդամ ֆլու է։ Ոչ ծանծրալի իմաստությունը, չէ, ծանծրալի իմաստությունի։ Չէ, դարդամը, օրինակ, դարդամը ֆլու է, օրինակ, երբ որ ասեմ, դարդամ օրենք հիշեմ։ Je me souviens vaguement, դարդամ։ Բայց մենք կգործածենք ֆլուի իմաստով, ասել ֆլու պարոդա։ Ուրեմն կգործածենք ֆլուի իմաստով։ Կա բղդորը, բայց բղդորը թրուբլն է։ Երբեմն մեկը նույն համար կգործածեն մարդիկ, Շետ դարդամ ավելի ընդարձակ կործածվի, ես դարդամ օրենք հիշեմ այս բանը, վագմա։ Ուրեմն երբանասեղությունները կրված են 1904-1907, այսինքն 3-4 տարվան ընթացքում։ Ուրեմն օշագան գտե, որ կրոնական կերտվածներ, դարդամ անունին դակ, sous le nom vague de poème religieux,
Թուրյան եպիսկոպոս գխորել արդյոք pensait-il? Est-ce qu'il pensait? 18-րդ դարու վերջին քառորդին մեջ կյանք արած քրական շարժումը փորձառությունը ընդելներ մեջ. Est-ce qu'il songeait à faire փորձառությունը ընդել l'expérience d'un mouvement littéraire qui avait pris corps au 4e quart du 19e siècle. Իներորդ տարու վերջին քառորդին մեջ կյանք արած քրական շարժումի փորձառությունը մեր մեջ այն բաները որ ես բանաստեղծները որ ես տվեցի անոնք այս բանի խումբի մաս կգացնեն կարելի էր արդյոք était possible երբ դարագույսի հովերը quand les vents du doute oui de la pensée humaine Robert այնքան համարձակորեն գալեգոծեն մերներսը Est-ce possible alors que les vents du doute allégozèl provoquent des vagues en nous Est-ce qu'il était possible, dit-il, de retrouver Hintarerun hot de retrouver le chant pourpre et intense des anciens, des siècles anciens. C'est vraiment, regardez, c'est bon. Tout vient faire pas un, vous êtes là, haïn, panasterknerin bes. Որոնք ուրեմն թերևս ուրացեն հոտ ու տիրանի երգը։ Այս շրջանի օշագանի քննադատությունը չափազանց իմպրեսիոնիստ կողմն ունի։ Ինչպես որ Ռեմի դե Գուրմոնը, որ իր բանն է, չսեի պատրոնն է, այլ օշագան շատ կարտացած էր այդ Ռեմի դե Գուրմոնը։ Եվ Ռեմի դե Գուրմոն ունի քիրքմը, որ գոչվի, որով ինքը հրադարագած է, և որու մեջ ինք հավաքած է միջնատարու լադիներով կրված կրոնական բանաստեղծությունը։ Բրև եղլական անամքիրքմն է, խորակիրը միտքս չէ, բայց հետաքրքրական է, քանի որ այդ քիրքին մեջ Ռեմի դե Գուրմոնը հավաքած է բոլոր այն լադիներենով կրված միջնատարյան բանաստեղծությունները։ Մանավանդ գիտեք այն որ շատ կերք են մանավանդ շատ երաժիշտներ բանաստեղծություններ երկեր կրած են մատերդոլ ինչպես Mater Dolorosi Pergolèse. ինչպես Le Stabat Mater. մանավանդ Stabat Mater այս շրջանի կրված եւ տեքստը ես դրա դեմ պնդրածի միայն Ռեմի դե Գուրմոնին քիրքին մեջ կա եւ մանավանդ դա որոշ նոտերով լատիներեն տեքստը Ah oui, mais c'est très ancien. այո C'est un peu loin. դասնա Oui, oui. Oh, c'est pas aussi ancien. Այնքան շատ հին չէ դա տեքստը ինքը գարցեմ 13 14 շատ հին չէ շատ հին չէ բայց եկեք լատին եկեղեցի մեջ շատ բան եղած է եւ Stabat Mater-ը գիտեք հայդրն անունի ոգերին անունի լեցունի այսինքն ինչ է Stabat Mater Stabat Mater ինչ է Stabat Mater Եվ որ իր որդին արջև մայրը, այսինք Մարիամը, գողպա, ուլա, ադե, գողպն է մոր, ողպն է որդին արջևացի, կլասիկ ֆրանսեր ըպան, լադին միջնատարյան բանաստեղծության տեսապանն է, որը այլևս բոլոր երաժիշտներ այդ տեքստը բան գնեն, եղածին պես, այդ անշուշտ երկար է, որտեղ տեքստը նույնիսկ Վիվալդին ունի, այսինքն բան է։ Dies Irae, par exemple. Dies Irae, c'est pareil, c'est une poésie latine du XIIIe siècle. Et c'est après que
Ça a été mis en musique. Ուրեմն բամն է ասիկա որ լատինական On dit des séquences. On appelle ça des séquences, c'est-à-dire des poèmes latins sur des circonstances religieuses. Voilà. Donc Dies Irae, c'est une séquence. Et avec Dies Irae, jour de colère, voilà. Et puis Stabat Mater, voilà, c'est de la même. Stabat Mater Dolorosa. Dolorosa. Ուրեմն նույնիսկ երբեմն բանաստեղծներ կան որ գրած են միայն Mater Dolorosa։ Հետո պետք չունի մսելու որ շատ տապոներ կան։ C'est les piétas. Մարիամը երբ որ իջեցնեն բանը Հիսուսի մարմինը եւ ինքը գտեսնե ուրեմն այդ բաղն է որ Stabat Mater-ը ուրեմն Հոբագանցերինքը հետաքրքրականը ուրեմն դեսեք բանաստեղծություն տիան դեսակմն է որ մասին մենք երբեք չենք խոսի ընդհանրապես երբ որ կան ես գիտեմ շատ Եղիշեթուրյան գարտացողալ չգա շադոնց Ոշագանը գարտեն վերջին է որ կրած է լահոտվար Վահել չունի Համաբատկետ չէ Համաբատկետ Համաբատկե արմադայ կրագանության դեքեր որդադորի մեջ ոշագան 250 էջ կկրե Եղիշեթուրյանի մասին դեքեր որդադորի մեջ գա դեքեր որդադորի մեջ գա Եղիշեթուրյան, Տանգել Բարուժան, Զաբել Եսայ, երեքի մասին կկրե, հիմա, պարադոքսն գա, Տանգել Բարուժան և Զաբել Եսայան, մենք կնկատենք մեծ կրողներ, ամեն մեկում մասին 60-70 է չկրած է, իսկ Եղիշեթուրյանի մասին կրեց 250 է, ուրան, je vous laisse, ուրան, անշուշտ, Բամուրա, քննադատի համար երբեմն քեշ կրողն ավելի լավ է, քան թե լավ կրողն, որում մասին ցելի չկա։ Ասի քիչ մա չարություն մնա։ Հաջող կբադայի օշագանի վարական շատ բան է, երբ որ Ինդրայի մասին համավատկերի 8-րդին մեջ Եվ նույնպես 250 է չկրե, ըսելու համար, որ ներ աշխարը մեծ կորդմը չէ։ Դակո, համատանի, մեծ տախատասյուն կպավեր։ Ինչ պետք է պաստելու, պամբը որ չես կնար պաստել։ Մարամատ որ հայերար իր տիդողություններում, ներ աշխարը մենք միշտ կներատենք մեծ կորդմը։ Ոշագան գբահում չէ կրողներեն պաներ, որ կրնապչունն է, ինչպես որ մենք կսենք չէ, պրանսերեն արած է, la plus belle femme du monde ne peut donner que ce qu'elle a. Իսկ եթե ես միայն ոսկի չունիմ և միայն բղինց ուտամ, ստիպած ես բղինցով պավարատիր, չէ? Ուրան, պետք է բղինցը տադես, ոչ թե ոսկին համեմատ, ուրեմն ոշագանի կնատալության մեջ ասամ բաներ կան, չի նշանակի, որ հետաքրքրական և կարևոր կնատալություն չէ, որ կխոսենք որ այդ մասին։ Ուրեմն հետաքրքրական է, երբ որ այս Թուրյան սրբազան, սեմ երբեմն կամ Եղիշեթուրյան, կգոչե իր պարասեղություններ գրոնական կերկվածներ։ Եվ կրեթե բոլոր այս բանաստեղծություններ ներշնչված են կամ ավետարանեն, կամ Սուրբ Գիրքեն, հին գդագարանեն կամ նորեն։ Օրինակ, անուններ եթե գարտանք, խաչը, անարագը ինչն է, Fils prodigue, անարագը, կամ ետևես է գուր, suis-moi, Քրիստոս է որ իր աշակերտներ երբ որ կհավաքեն գսեն և դվեց է գուր և կրապարով գսեն եկ զգնիմ եկ եգուր զգնիմ ասել է գետևեց մենք թարգմանության տասերուն ընդհանրապես առաջին սխալը որ գնեինք եկ գնի գստ
Ըզգնի սել է ետևեն։ Մեր որենք պրավ գապչունի։ Դասիգա պամրել, հետո ուսուցիչները կսիրային ասեն կադագել։ Պետք է սել կրապարի տասը, քիչ կնացնող։ Ուրեմն, երբ որ այսպես է, եկ ըզգնի, եկ ըզգնի, կատեմ այսպես է, ըզգնի, սել է ետև է։ Ah oui, good. Ետև։ Ուրեմն, ետևես է գուրը սել է, ինքը պանաստեղություն ունի ետևես է գուր։ Քանի որ գիտեմ ասիկա Պետրոսին համար սպած է, Քրիստոսին կողմը, Հիսուսին կողմը։ Ուրեմն գա դիարան տարաչը ինչն է, la présentation au temple, ասի հայ եկեղեցվով վեճ 18 դրվարին դրա, դասեն 18, դիարան տարաչ, ինչ ասել է, դիարան դեր, անտարաչը, aller au devant. Aller au devant du Seigneur, la présentation au temple. Comme on est Emma aussi j'emportener à ça. Hier, un word menk aistol usermanel mi mercenaris. Ince sele noli metangere. Ne me touche pas. Ne me touche pas. Ne me touche pas pour naïef chat, tableau de roumechka. Mais quand me gabo chat keretige, frangelicoine. Florence, banki mameche, je pour vraiment Christos espèce que ça, c'est je couvre Mariama, avec juste Mariam Magdalena. Volum. Christos găse mine tenaris, adică nu dime tangere, adică la dinere nou, mi tătarinții, mi abirinții, asele. Ուրեմն կա ուրիշ բանասեդություն, այլագերբություն, transfiguration, եւ այլ։ Ուրեմն պետք է ասել, որ քիրքի մեջ Kirkë që e dhe virë pirki ga anëri ժամանակակրական գարքին, բանասեղությունները թրված են զանազան դեղեր։ Ուրեմն, բայց ինչ կմգացել Տուրյան սրբազան բանասեղության մասին։ Ինչ է կմգացել։ Ուրեմն, մղպաղական խանդրել է վերջ, տեքս մը կդա իր մոտ, որ ինք կրած է այս անպրեֆաս։ Préface menée, երդասարդ բանաստեղծի մկիրքին մեջ դրված։ Բանաստեղծը կգոչվեր Հակոբ Անդոնյան, իսկ քիրքը կգոչվեր Փյուրեղներ, Փյուրեղ և Քրիստոս։ Բանաստեղծության մասին ուրեմն Հակոբ Անդոնյանի Փյուրեղներուն ակտի։ Այդ տեքստը գրած է 19 հոկտեմբեր 1920 Եվ Պորտագաբին բոլիս էր, ուրեմն, բոլիս էր ապրատեն, քանի որ Անդոնյանին կիրքը լույս կտեսնե 20-21-ին, ուշակտիվ, Հակոբ Անդոնյանը Արամ Անդոնյանը չէ, չէ, Հակոբ Անդոնյանը բանաստեղծ է և ինքը ապրած է Ամերիկա, և պետք է ասել, որ հետոյալ մեծ շարունակեց բանաստեղծությունը, ինքը իր քիրքը վերադպեց 1960-ին, ավելցնելով բանաստեղծություններ, բայց այդ այսօր պրեֆասը հետաքրական գսե ուրեմն սրբազանը գկրը, մարդ գտնա բանաստեղծնիլ, բայց չի կապեր զինքը պարեգամ ընելու ուսաներու, on peut être poète, mais il ne suffit pas, mais cela ne suffit pas pour qu'il soit, pour en faire, par exemple Moussamerou, un ami des muses. Minche vorce kidnappé jusqu'à ce qu'il sache. Inch pal de nation che zinka.
Qu'est-ce qui le Faire ressentir à ce Qu'est-ce qui l'inspire? Aitner Shanshuma, cette inspiration, Chortatzvat, voilà, Chortatzvat, Hedazot Chama Artun Keche, n'est pas le résultat d'une recherche, d'une recherche, Chortaz, qu'on a de seul réfléchi, initié, voulu, pas non. Ինչպես կգրե լասեր, լասեր օգարտեմ ֆրանսացի կնատատ մներ։ Alors, երբ որ գսեն, մենք, սել է ներշնչումը, ինքնամադույց ինչը սել է, venant spontanément. Ճիշտ ինքնամադույցը օտոմատիկի պես պավ մը գնալ, բայց ինքնամադույցը ավելի նատուրել է։ Ինքնամադույց, Քեզի դուկա դե տուն գերտա։ չէ, ինքն իրեն մատուցող հայտնվող հանգարձականն ու հանգուցիչ զորությունը, ուրեմն une puissance subite et prenant, հանգուցիչ բռնող, voir une puissance, voir Hovir Amos, si Mazeren de Parné, Amos c'est Amos, le prophète Amos, qui avant d'être prophète était un simple berger, qui prend une puissance, qui attrape par ses cheveux un berger comme Amos, Vochravneru, Hodin Mechen, parmi les moutons, ou le troupeau de moutons, Pochatrelu Amar, Sain, Markarayagan, Hamasterutiam Matzotsa, pour le transférer au sein de la Constellation. Hamasterutium, Constellation. constellation prophétique, des prophètes, pour en faire un prophète. Gurtski me date que tenait qu'un arme, sous une poitrine, lire, Tetratsneru Amar, un orteler pour faire vibrer ses. Ասիկա քիչ Պետրոս Տուրյան չէ։ Ասիկիչ մը Պետրոս Տուրյան չէ, քնար։ Քիչ մը Ժամանակի սելուցերն Այո, են։ Եվ աչքերն խորը դեզեդեղել et au fond des yeux, il place mer pespărum ou mer pailaknatsai desiltnerum doranskma et donc place au fond de ses yeux un défilé de visions tantôt scintillantes, tantôt pailaknatsai donnant des éclairs. L'usavorelu hamar afin d'éclairer, emporte charmant tout au monde. Uraman, c'est un passage vor, par asterzi, Turian Serpazan, Kachotsi, je pense que c'est Nerchanchumim, vor, le savorum de Sterze, et man avant que le savoret à Schar. Pnaganin այդ շունչը արվեստականորեն բռնապարելու մեջ չէ փուն փանաստին թերը։ Le rôle du vrai poète n'est pas de violer բռնապարել, avec նայել այսօրերուն երևի պարոպոնդո չէ արվեստականորեն բռնապարված պետք չէ բռնապարել արվեստականորեն Ait shunche ce souffle du naturel. Asiga uram naturel penagam pamane ye betchebor adiga panater intera ait shunche pernaparelun metche. Ait edevil yete guzek adur. Ab hedo abeli türün pamaluka. Shaderu bahanchne irabte anirav. Քերթողական նոր դպրոցներու կամ ռոմանտիկ հանդգնություններու ընդունարան ներբանաստեղծությունը l'exigence de beaucoup irավ թե անիրավ
vrai ou faux, qu'Ertoagan nous faire de la poésie en tournant un lieu de réceptacle, un réceptacle de hantaknutun, hantukon pour mega hantukne, Oser. audace, des audaces romantiques ou bien de nouvelles écoles poétiques. Zohelo Tasagamutian Barunchagam Irabunknera, en sacrifiant les droits anciens du classicisme. Uchuknar Behutuna est le sublime, le très splendide. Pat ambadehchen kamarer, octobil ais, chosak tutenen en enlever le N, c'est une faute de frappe. Alors, mais nous n'estimons pas, inutile, ambadeh, de profiter de ce dialogue, de cette conversation, Zor Irmahen Hink Or Arach, que 5 jours avant sa mort, Maurice Barrès, un exemple, ou non, Hink Or Arach, Maurice Barrès y est un exemple, sans Nebuchadnezzar Yerkicha Moréas, que Moréas, l'admirable chanteur des stances a eu, stance, c'est Moréas, Jean Moréas, symboliste, école romane, enfin. Et avec ça, il n'y a pas de classique et de romantique, c'est des bêtises. Kragan inch arantia teuse darayel kertor, quel que soit le secte auquel peut servir le poète, Hargebor, il faut qu'il ne s'éloigne pas du sérieux du classique, comme Matkov Betke Manatasagan, mais ou bien il faut qu'il reste par la pensée un classique, ou un canal romantique l'anglais, même si ses sentiments sont romantiques. Où il joue un peu, une espèce de scène, Tasagan romantique, moderne. C'est pas derivat pertuna et dacă Kraganet. Vor, neșunciuma, mais par interdinamar, care vor tombe. Urmă, scuzăm, ăscăsim, arțen, ai paraselușuna, vor îndreți, e că gocfi, ni mertenar his. Ni mertenar his. Asi că la harnice, azi paraselușuna, nici pe să zi, că hava stane la vineren, nolime tangerein, unaren, me mu aptu, apten, unaren, sele, tăpna, căbit, tușe. Ne mă tușpa. Ma haireni meci, ning, parmă, fore mercenal. Mercenală, birisem că e grotece unim pe daraci. Dar e toată parte. Da. Urmă. Ni mercenal, haireno, care mercenal. Miște latinerena, e punarena getan hebelum. Hairena citat maner mi tatmarinzi. Mi modeții. Păi, haireni in care aparime, mercenal paigă nășanager modenal, păi, modenal, șăpumonenal, ier sirain, haraperutiununenal. Vedeva pat merțavorutiuna, nuinis ierpeman ancestă gascănaini per merțavorutiun. Vedeva pat
մեծավորությունը կպտալու կաղապարը ունի, ոչ թե որովհետև մեր հայրերը, թարգմանիչները չէին գիտեր հունարեն, բարին, չէին ուսեր, գրնային ուսեր շոշապել, թպիլ գրնային ուսեր, հպիլ գրնային ուսեր, չեն ուսած, ուրեմն, այդ բանասեղությունը ներշնչված է Հովանու ավետարանի մեջ, Ժան, ուրեմն, շատ ծանոթ բանեմա։ Հիսուս Զատիգի առավոտը կհայտնվի Մարիամ Մագդալենացին, չէ՞։ Հիսուս թաղված է եւ երրորդ օրը կհայտնվի Մարիամին, որ եկած է ուրեմն բանին քերեզմանին վրա։ Այդ թրվակը ուրեմն կարևոր բան։ Տեքստը հայերեն տեքստը հետաքրքրական է։ Քրապարը դες չեմ դված։ Ուրեմն դեր կգտնվի Հովաննես 20 Հովանու ավետարանին 20-րդ, այսինքն ամենավերջին գլուխը, ուր գծում, այդ Մարիամ գայ արդակո քերեզմանին, Մարիամը քերեզմանեն թուրսուներ, կողներ, և լավ, ուլար, և միշտեր ուլար, և պանդոն կեր, հրեշտակ ուրեմն խոնարեցավ և ուրեմն լալով խոնարեցավ, այսինքն s'est penché, խոնարեցավ իքերեզմանն և տեսանեն երկուս հրեշտակս, երկու հրեշտակներ տեսնեն, սպիդագս ջերմանը։ Զի նստեին, որ գնստեին, մեկ հատը ի սնարին, մեկ հատը գլուխին գողմը, սնարը բարգած տեղի գլուխի մասն է, մյուսնան գսե անվոդից, այսինքն ոտքերին գողմը, ուր գայ մարմինն Հիսուսի, հոնուր Հիսուսի մարմինն է։ Եվ նոքա անոնք ասեն ծնան և գին, ուրեմն հեշտակներ գսեն գին դու, զիլաս, ինչու գուլաս, ասեցն ոսան Մարիամ, զի պարցինս դերնին ի քերեզմանեն աստի, պարցի, այսին դարեր են, զոհան պորտել, իմ դերս, Մոնսենյար, քերեզմանեն, այս քերեզմանեն, և ոչ գիտեմ ուր ետինս նա, և չեմ գիտեր ուր թրել է հրած են։ Զայս իպրև ասած, և ասիգացած, և ոչ թարցավ իր տիգունս գուս, թարցավ իր տիգունքի գողման, se retournait du côté de son dos, և տեսավ ըս Հիսուսը որ գա, զիգար, և ոչ գիտեր, թե Հիսուսից է, բայց չէ գիտեր, որ Հիսուս էր։ Ասեց նա Հիսուս գսե, գին դու զիլաս, ինչու գլաս, զի զող ընտրես, ով պետնրես։ Նմա այսպես թվեցավ, թե բարտիզբաննից է Մարիամին, նմա անով թվեցավ, որ բարտիզբանն էր, c'était le père. Jardinier. Ասեց նա և անոր դեսեդեր, Seigneur, եթե դու պարծերս նա, եթե դու ադիգա tu as emporté, ասա ինձ ուր ետիրս նա, ինձ եցե ուր տրիր։ Զի ես արից զնա, ես պիտի արնեմ զան, մարմինի պիտի լանին։ Ասա ինձ ուր ասեց նա Հիսուս գսե Մարիամ, և նա դարձավ, և Մարիամը գտարնա, ասեց նա գսե եբրայցերեն, եբրոն, գսե Ռաբունի, որ թարգմանի վարտաբետ, ասիկա տեքստի մեջ կպացադրել հայը, ընտերտող չգիտեր։ Ասեց նա Հիսուս, մի մերցենար հիս, մի մոտենար ինձի, Վիչև ես ևս ելյալեմ առ հայրին, և դակավին ինչև իմ հայրը չեմ պարծրասած, այլ երդ, այսին կնա, դու
Ar եղբայրս իմ կնա եղբայրներուս, իմ աշակերտներուս, եւ անոնց եւ ասա ծնոսա անոնցս ելանեն ես ar հայրն իմ ես կելեմ դեպի իմ հայրս եւ ar հայր ծեր եւ ծեր հայրը եւ աստվածն իմ դեպի իմ աստվածը եւ աստված ծեր աստվածը Կա Մարիամ Մագդաղենացի եւ Բաթմե աշակերտացն եթե յետես նա զդեր եւ զայս ինչ ասած ցնա եւ Մարիամը ու կա աշակերտն ու Բաթմե ասել տեքստը ասել Լավ արիքն է որ կրապարը Նախշատ բարձ է շատ բարձ Ամը պայեր կամ պետք է հասկնանք ապեզա մասնավոր դժվարությունը չունի Աշխարհապարը այդքան դարբեր չէ, կրապարը։ Երբեմն երբ աշխարհապարը գնաց չհասկանալ կամ կրապարը, ավելի որ Տուրյանի բանաստեղծությունը այդ դեպքը արավ դեպքը։ Միայն թե դեպքը պիտի չպատմեն։ Դեպքն կներշնչվի։ Եվ ուրեմն բանաստեղծությունը ունի երկու մաս։ Ուշադրիր լավ։ Ես տեքստը անակ մռած եմ որ այս տեքստը չեմ։ I think unique. Երկրորդը unique. Ուրեմն, երկու էջերը տասկնեն Ուրեմն, ատի առաջ Մյուսը ամենավերջինն է, մեջտեղը միջի Ուրեմն, Ես բանաստեղծությունը ունի երկու մաս, որոնք իրար մեկ բաժնված են երեք կետով։ Առաջին մասը եւ երկրորդ մասը ունի ճիշտ հավատալ 9 ստով, երկու կրավ։ Ուրեմն, չապազան հավասարակշռված է։ Ուրեմն ամեն մեկ դուն ունի 3 դող եւ վերջին կես դողմա։ Ուրեմն առնենք 4 դող, չէ՞։ Մի մոտենար դու ինձի։ Առաջին էջին։ Մի մոտենար դու ինձի 4 դող, չէ՞։ Որը միշտ կգտնվի, οφանիվես։ Կգտնվի, ուրեմն մինչև կդորին վերջավորության կրեթե ամենավերջը դրած է չես մոդենար ալինձի դեղնիեղ խով կրած է չես մոդենար որը հրաման մներ բայց տտի պոպողությամբ Կարասուն չորորդ Գիտեք, էջերուն թիվը գարտակ էջերուն թիվն է կարամի Սենքոր առաջի էջի 43-ն է Առաջին էջը 43 հետո Bon, c'est filmé. Շատ դժվար է, vraiment շատ դժվար է Էջին թիվը կտներ է Բարեմ վերջու կժվար Սոսկալի պան է, էջին թիվը չգարեն աղվեսնել է և գենք ուսեք որ և չգուգար առաջին Bon, ինչպես կսեմ, il ne faut jamais désespérer. Ուրեմն, առաջին բանին վերջավորության էջ 44 են բանը թրված է չես մոտենալ ինձի
որը ռեֆրանը պետք է փոփոխություն ունենա։ Հետո կսկսի երրորդ երեք բանտերբար, երեք աստ, կսկսի երկրորդ մասը, որը ունի նույնքան 9 դող, 9 սթոֆ, 9 դուն, եւ չորրորդ դողը այս անգամ որ մոդենաց դու ինձի։ Ուրեմն ամենևերջին դողը վերջը դարձուցեք 46 գմոդենաց դու ինձի։ Ուրեմն տեսնենք որքան լավ շախմատել հավասար ամեն մեկ դունի վերջավորության բտիկ փոփոխությունը անշուշտ կնակ մտածել որ եղի Շենթուրյան Աֆրիկա մասնավոր դարձել անաստեղ մտածելով վրացել եւ ոչ թե միայն ներշնչումով չէ մտածած է ուրեմն երկու գդորները երկու մասերը իրարու կհագասրի առաջինին մեջ կսվի մի օդենար մի հբիրինձի երկրորդին մեջ կսե կրնաս մոդենալ կունինձի ուրեմն այստեղ մոդենալու խնդիր մգա խնդիրը մոդենալու խնդիր մգա դեղմը անգարելի է մոդենալ դեղմը մոդենալը գարելի է ուրեմն խոսողը Քրիստոսն է խոսողը Քրիստոսն է կամ Հիսուսն է որ կերեսմանին վրա գերեվի Մարիամ Մագդաղենացին եւ խոսքը գուղե մեգումը որ գին է բայց Մարիամ Մագդաղենացին անունը չի գտանացության մեջ բայց ֆեմինիզե է քանի որ պիտի տեսնենք քանի որ գսե դարտանք թացաչկերը թաց պիպերետ Chloro Schiternait Weirech, Uraman, c'est l'arme qui tombe de tes pupilles humides. Shit, Uraman, Arton Kigatin Nerne, Palmun inter in Chebarena intraxi, ont quelque chose encore proche du Traci que l'on est proche. Chevarin, de la phare. Chevarin. Pour l'aider, Mariam Magdalenatin, Zanos, Ganzen, Vor, Kitchmo, spécial, et à comment elle appelle. Pam Chiga, Masnavo. Ouram, Chevara, Panne. Phare. Farne, ein Fahr. Zarit Manchester la trachtismet. Tu peux être une fleur dans mon paradis. Mi modelar trinzi. Uraman, Chevaren, Gastelan pour Kimene. Het ministère Khul Khorere Yegat tous. Tu as encore un hetzman, un gémissement. Venant des profonds, des roules éloignés. Roule, c'est l'attention. Roule, c'est le tché. Éloigné. Lointain. Il n'y a pas de roule de là, un adem de Heranak. C'est pas calme. Un gémissement. Ferme-moi, c'est l'orkmen. Dit Kanatsi, pour ton cœur, Kanatsi, de femme, de destin, ou la main, l'amour et la mort sont des chimères. Or, nek mecheske narallal parkerus, tu ne peux être une bénédiction pour mes gloires, mi modenar tuinzi. Uraman, panastertutiuna, gachnovo shemaima vra innovacja, a memmek pan strof pidi gachne at panam. Ja mam szuć jest gachno shema gehedevi ahotelu cevin.
աղոտքի մեջ երբեմն աղոտող դերքնեն նույն ֆորմուլները, որտեղ աղոտքի գրողները շատ լավ հասկացած են, որ դերքնությունը կարևոր է, որպեսզի ներքին աշխատանքը հասնի նպատակին։ Զմուրսի հոտ մգգատե մատները, parfum, alors, Zemmours de baume, goutte de tes doigts, Utsuk talo paraganman hanterti, Aïtiami bast magalazes kailitet. Alors, c'est compliqué, Gina, Ureman, Tsuk talo, il y a pas de Kalen, Mariama, Tsuk kuda hakutsnera espèce que c'est pan, flotte. Paraganman hantet, c'est hakutsne. Teref hitma tapantik. Paragaman, Aïtiami vasque magalazes kailitet. À ta démarche, tu articules une sorte de course de chevreuil. Aïtiama, arak katso anasuni batkerne. Ni modena tuinzi. Urema bordel gina. Dagavin, Eruye, Yelgnaïm Panerchun. Elle est un être physique. Darero, les Panen. Shubara, Puire, Yedima, Idesnek Naer, Chatunkner. Tel Yelgravor Anushutiuna Merrim, Yelgravor, Terem. Uraman. Encore. La douceur du miel. Hamaroren shuterutkov gahadzi. Ureman hadzi se promène. Promène, se diffuse autour de tes lèvres. Hamaroren avec persévérance. Autour de tes lèvres persévère devant le sel. Un parfum, la douceur du miel terrestre. Volk, alors, krapar. Voronk. Voronk, heshtankni, vor heshtanki, boumeren, getabrin, qui, par les contacts de heshtankincher, la volupté, par les volupté, heshtank, par les contacts de la volupté, getambri, s'amollisse, qui est l'amollissement étant indice de la sensualité. Mimotenar twinzi. Gina dagavin sensuel et yakmane. Des qui chérit charmet tcher pasa. Regarde. La rosée de la nuit à Terchel abouillet tes cheveux libres. Herk, Azar. Ou Hangaper tu peux mettre Chabardi et dans les arbustes Hangaper Rung d'encens. Chabardi, c'est l'hébreu. Mandrakorov tel geskelchis serdaga. Eskelchil. Eskelchil, que nous renons est captivé. Tu es captivé encore. Mandrakorov avec un amour tout doux. Mandrakorov betik. Korov. Serdagat, c'est avec la passion du cœur. Nimodenar Quinzi. Aikestani Mester Kouzé Sartanal. Tu vas encore t'éveiller dans le vignoble, te réveiller dans les vignes.
vor lanci cât vor ti boguzi nerun het mărți. Afin, lanci cât, afin că te flam, te san. Aikin ginu het kabuni? Nici pe? Gini vinja. Aici, Aiki, c'est d'accord. Vinja, gini het kabuni. Aikin et gini. Aici, aici, spani, le vigna, că nu Urama, afin que te san, mărți rivalisent avec les grappes. Avec les grappes de la vigne, vort. Aikestan, c'est le vignoble. Michel, vort, c'est la vigne. Attention, vort avec trop. Mărți, mărfă. Être en concurrence. Change, nici pe? Peut-être, Change. change. Lunch, ne? Lunch, Ah, c'est la lunch, reprise. Lunch, lunch. Lanchka, c'est les saints. Les saints. Tel perpuro vous esquinin ou gatnal. Tu veux encore, et tu désires encore, tu veux encore le vin et le lait. Alors, et le lait, perpuro, mousseux. Comme que nangasel kinin, mousseux que na la naïe. Mimo de la tuindi. Ta part est vers Shushanderum et Shuker. Are-vous source la knerunda garanzi? Mut se vutiam pitsme gaber jagdiker. Ta part est vers. Ton ombre errante, ta part est vers. Shushanderum et Shuker. Parmi les bolis. Lis. Shuker, Shushanderum. Are-vous source la knerunda garanzi? Are-vous source la knerunda? Ce garanzi, aradzi, Pedro, se repère se repère sous les dards la knerunda du soleil. Sur ce lac, les effilés, très minces, sous les dards effilés du soleil. Mut se voutiam pitement une tache noire, Gabder et Jagdit, qui a une tache noire, couramment, Gabder, c'est les Gabdel, c'est le quand c'est Gabuit, c'est Gamal, Gabdel, capté. Quand capté. Que c'est Bardabès, une tache noire au couvre ton front. Ton front. Ou la main. Asterevol indran, que c'est vol chellar. Que c'est smut se vutiam pits me Gabdel jagdit. Kero Petkensen. Parce que il ne met pas l'eau. Mimo de Nartuinzi. Baranotzi de Koharnem Shapura. Alors, les joyaux Kohar Shapura en saphir, de saphir. Baranot à ton cou. Les joyaux de saphir à ton cou. Gechoven tel Gurtskert, trouble encore ta poitrine. Alors, oh Somnati, Somnati, Aéreno, c'est le nom de la Sulamite. La Sulamite, la fameuse Sulamite. Aspa Shunchin, Mish Mech, Ga, Paixkanaev, Yekiekotin Mech. Et pour Yekiekotin Mech, qui non? Shulamite, je praereno, aereno mishtak panadem son nazi. Hyper keretikin, au service de quelqu'un. Mais gouma, se passe saboré, que se passe il y a une espèce qui est, gentatre vivor naïev,
դիրոջ կծարայե իբր ինչպես կսեն հարճ հին պարով մեղքի նայված նանունց մեջ են գբսպխա et l'œil du péché scintille bespera annonce Metchen à travers des Gurtskit Metchen, un Gurtska Metchen, mi modenar tuinzi. Gina Keretzige, Vorun, Marmina, Parematotuner, Negarakvatzen, Yemanava, Trotsakvatze, Panero, Koharnero, Shapura. Mi modenar tuinzi. Ipred Gabar Ailakuni Yepoki. Alors, Ailakuni, Paimane, qui chanti over the set which queen and life. Ureman, Ipred Yepokit, lorsque ton âme, Ailakuni, tele Porville ou Ishpani, s'altérer. Quand ton âme s'altérera, Ipred Gabar comme un plomb, ou put marmindal, des gens que barinti, et que ton corps put pétrifié. Putréfié, pardon. Putréfié. Putréfié, je sais pas, petit. Put. Et que ton corps putréfié se couvrira de rouille, de rouille de cuivre, que c'est quoi? Janque brinti, algue lequel qu'est bachetoum ou petite, alors t'abandonneront, qu'est bachetoum ou l'amour, bachetoum ou petite, bachetoum, adoration. Adoration et petite, ainsi métaphore, petite, la pousse, tu sais, que la jeunesse. Quand la jeunesse et l'adoration te quitteront, ainsi qu'il n'y a pas une tatrice qui est retirée, qu'est-ce que mega vidi bashte, yepsire, chest modéral à l'indi, tu ne t'approcheras pas de moi. Desne texte, tu ne me toucheras pas. Tu ne me toucheras pas. Yegrot massa, shishagarak panne, yegrot massa, sur l'idée de imitation. Imagantara para eine Wort, tun inzigernas modenal, yete im chacharakneres, im gyankes, iskabets haskana. Mătnesc anor meci. Uraman, aiskert vazin pana eine vor, artiok mart gărna tăbit Cristosin, aisin astvadutian. Aracin masin meci voci. Aigana den vor martă, martun hokin, găgăre, fizicain hacüknerun hetgeră. Ce gărna? Երկրորդ երբ կրնա, ուրեմն նման ծուր արդյունքը արավոտի շողերում, նման ծուր, imite ou fait imiter, assimile tes larmes au rosé sort matinal, arabodi. Va juger horn ein, paie yes archetide. Հայդյացյան պարարանի մեջ կա, հոս է որ ստրպազան հայշան ասեր գետեգա։ Վակ ժուժել, յանքիս մեջ պե անգամ անտիված է։ Վակ ժուժել, նա է ծապարարանի մեջ, որ մեզի գուրա, ես ամեն հայ պարարանի չն կյուրե, ուրեման գուրա, զորանալ, հաղթարել իմասները։ Ուրեման կրնանք տծել, Vag juge hor nain zorgan mit nergetsi, այսինքն ասել է կրալվե զորացիր այն հողով, որ ես կայմ արյունովս ներկեցի։
Assim que après arrivé. Bak, anşuşt. Noreng desem, urichter yesas parçamanlar. Vart meriron. Soit une rose. Băcne șurcet uherum par băcnel, par tout ce qui est autour de toi. Vor modelas tu inzi, afin que tu puisses t'approcher de moi. Tu vois, inversion, le man hagar. Harnelov shunch, heshtamar munch zov sukin. Heshtamar munch. Heshtamar munch. Hecht agréable, murmure agréable. Suave, dans le sel. En mêlant ton souffle à la brise fraîche, suc, c'est la brise. Me dire ein Weibel Harachankneres Haneti, entre dans le lieu, à l'endroit, dans le lieu où Harachankneres Haneti, Harachank, c'est les soupirs, les gémissements, où j'ai gémi. Arot qui tsain meril, soit une voix qui prie, orante, soit une voix orante, comme Jitch Matin, ou un cri de tristesse, de douleur, de souffrance. Vor modelas tu inzi. Jajan Schnero marze cerker ai yerku. Avec des avec des rayons lumineux. Marcel, cerker, Marcel, c'est les Marcel, ma sœur. Marcel, ma sœur. Paitz, Gurnank, Takmanel, Habir. Shoshapelu Gabouille de Zor Negaretsi. Shoshapel pour palper. Pour palper le bleu que j'ai peint. Ah, cigare. C'est pas un mot, chaque tête ne va pas, mais Gabouille de. Gabouille de, crête physique et rats, au-delà, yetinkin de chambre, hortan chambre. Alors, Germaknerov, Trichk Merir, on te vargou. Alors, Germaknerov, Trichk, soit Trichk, un essor, une envolée, aux ailes blanches. Germaknerov, Trichk Merir. Te vargou, emporté par les ailes. Adjectif monnaie. Vor modelas tu inzi. Sur tencerov țăcte la revân șertupnit. Baște macur dzot nu schitskiam păheții. Naviru mierir am pui rujabi. Vor modelas tu inzi. Ureman ton țăcte. Ton tes lèvres surtencerò avec des désirs sacrés. Baște macur zoță, adore le sein pur, d'où où je fis jaillir la vie. Navirumi Yerir Hampur, soit un baiser de dos, un baiser où j'habite, soit un Hampur et soit un baiser et sourire de Navirum. Délication, non? Non, de sacrifice, de l'hiver. Donc,
qui laisse sacrifice à aider, un don de vie. On se donne, on donne tout son aide. Nadirumi yerin rampul je bi pour modenas pour une diaster vraiment carapar sacrifice carapar. Range amouche pour le mazer cette granzo vraiment avec parfum ta chevelure lourde et noire, c'est granzo mazer. Nous ein Yurov avec la même huile avec laquelle je me suis ouam après in kaluchas otzetsi hort herumo tapfe mech danan astuzo uraman épanche-toi tapfe épanche-toi avec herumo avec une infusion abondante débordante dans la maison de Dieu, en la maison de Dieu, afin que tu t'approches de moi. Respect, Kinvov le vatsvat vatmuchanut tzalkerov avec les plis de ta tunique, patmouchan, la tunique, lavée au vin. Alors, le vin symbolique, c'est le vin du sacrifice, n'est-ce pas? Ichir Hansan descend au pressoir. Asterga Batkere, Krikol Saborichin, Yevripsime, Guserboro Kegatzein, Romain, Yev, Hastatvat Zein, Jishtak Hansan Mot. Vos urge Kiding Batrasten. Hahori Hansan c'est le pressoir à vin. Uraman, Ichir Hansan descend au pressoir, Urim Borguzes Jomletsi, où j'ai foulé ma grappe. En pochasong, Gronagan, Adedaranagan, Batkerner, Nenasong, Vorongin Yegrotimas. Qu'a-t-il mérir, Pajagis, Hornan Khurto, Uraman, soit une goutte au fond, clair, ou vraiment au fond, clair, encre sans trouble, demain, pajagis, pajak, deux mots. Coupe. Coupe, non, c'est pas, Aster, Khwalimbo, que l'on a gagné, Kaïsme. Luz aydmi meç bazı kiltal darat. Uraman gatil met pajakis hornan khrov vor modenas primzi. I prastashri nshkhar mgurts trarat stash. Stash. La mir. Pour la bête neutre. Stashrin Sharma, comme une relique, comme une relique de mire. Gurtsket Trarat, Gurtskit Mechpahat, Skilek Zerarel, anglo, Gurtski Mech, Tanel. Til Hond Grag Sirus, mais là, le feu de mon amour, le feu que j'ai allumé, que j'ai attisé à Bessele. Louis Aïdmimech Barbe Kilda Darat consume Uraman Barze Kilda Darat. Louis Aïdmimech Barzel para être simplifié, c'est une chalabution chuni. Aïd Mechetir. Consume dans les feux ardents.
որ մոդենաս դու ինձի։ Բացր է սիրտդ, իմ հսկումին մեջ անքուն։ Բացր է սիրտդ, հսել է, ouvre ton cœur. Il hăscumin meci ça veillait, hăscum, c'est la veillée. Ancum, sans sommeil, asincum, nocturne, până să se. Ein potorgintem sorsastic huzeții face à la tempête furieuse que j'ai soulevée, qui avait dans une mèche tempête. Tesaran maga așa Gertner, qui vorbi dans que bazen, ale gozuciam. Adal, e grotnășan abitu. Torză ni mèche marcari de Gertnacun, que en toi naisse la perle, Gertnacun du ciel, comme de l'azur, la bleue. Vormedena stuinzi. Iete ochit ne manutiam pe boscun, et si ton âme, à l'instar de l'or, en comparaison avec l'or, en imitant l'or, Shora brille, Marmindal Arzatov Gitvat, brille avec ton corps. Alors, Gitvat, c'est l'émail. Arzatov Gitvatzi, émaillé d'argent. In Choranis Artegelas, tu seras l'ornement Veakun suprême de mon ontel. In Choranis Artegelas Veakun Gemodenas Tuninzi. Uraman, pana să duceam meci, e cum aferă meca de meci, care ce modelat, ainda avem vot, uraman, am fost contiră a studiat modelul, hăbelu hântirne. E uraman, ăscă spun proces cât ar fi. Pați, galerie băbin, manavant vor, bohosim mod, ușter ce bohosim ce rugasia vedaramin meci, Hristos haitner, fidec vercina de saram e for, așa Gertner în stat, mega haitzi, că se vor na efekt, te šošapecek, šošapecek parve korcavce, jesem se. Am ce navada? Ai na denk se peret delik, kera gurga peren, meher jev suka peren, kude. Je to marcial na gepajme așa Gertner. Uraman Carelie šošapel, Hristosa. Pai mamam. Uraman, avasik. Nistik pana stăducea, tipic baracam asta.